Ողջույն սիրելի հետևորդներ, դուք դիտում եք Բարբառ Բաթլի հերթական հաղորդումը։ Պետք է ասեմ, որ հերթական որն է, այս կլոր թիվ ենք բռնել այսօր, տենց 43-րդ հաղորդումը, այստեղ գնաց փուչիկ, սալյուտ, գմ, ցմփ, ծափեր բոլորին։ Օ, մեր հանդիսատեսը, կենդանի հանդիսատես ունենք։ Ուրախ եմ ձեզ տեսնելու համար, իմ այսօրվա հյուրերն են Արթուրը եւ Լարան։ Մի հատ էլ գնաց ծափահարությունները։ Խաղում ենք Բարբառ Բաթլ, աշխարհի ամենալավ ինտելեկտուալ եւ ինչու՞ չէ նաեւ հումորային հաղորդում է ստացվում մեր մոտ, որովհետեւ շատ խնդալու բառեր են գալիս։ Ձեզ մաղթում եմ լավ խաղ։ Շնորհակալություն։ Եւ ծանոթացնեմ առաջին փուլի կանոնների հետ։ Առաջին փուլի համար նախատեսված է 6 հարց, 4 հնարավոր տարբերակով։ Մասնակիցները պետք է առաջարկվող տարբերակներից ընտրեն հավանական ճիշտ պատասխանը։ Այս փուլում յուրաքանչյուր ճիշտ պատասխանի համար տրվում է 1 միավոր։ Առաջին փուլ եւ առաջին բառ։ Գանձակի բարբառն է, իսկ բառն է, ուշադրություն, լամփուչ։ Գրեք բառը։ Լամփուչ։ Դ լամփուչ։ Լան, ն, չէ՞, լան, լան, փուչ։ Լանփուչ։ Լանփուչը կարող է լինել կոպիտ, բարի, լամպ եւ փռշտալ։ Գնացինք։ Այն օրն ինձ լամփչեցի, որ հիվանդ էի, սա օրը լամփչում էի, լամփչում էի։ Օրինակ, ինձ մոտ առաջին միտքը եկավ լամպ, բայց մտածում եմ այդքան հեշտ դժվար լիներ։ Լամփուչ։ Հա։ Այն 90-ականներին հիշում եք, սա այս տունը լամփուչ կար։ Հա։ Նավթով։ Շփոթում եք մեզ։ Հա, հիմա շատ լամփուչ։ Շեղել է։ Ես մի հատ ընկեր ունեմ, ինքը շատ լամփուչ է։ Աշխարհի ամենալամփուչ մարդն է։ Բարի։ Այդ բարին էլ էր, բարին էլ էր ելնում, կոպիտն էլ էր ելնում։ Շատ լամփուչ տղա է։ Շատ շատ լամփուչ։ Լամփուչ վերաբերում։ Լամփուչ դիմագծեր ուներ։ Լամփուչ վերաբերում գնալ փռշտալ։ Լան լամփչել։ Լամփչել, փռշտալ, հա։ Հա, լամփչել։ Ну, ես գիտեմ պատասխանը։ Գրի։ Ինձ թվում է, ինձ թվում է գիտեմ։ Հետևը, հետևը։ Կարամ արտագրեմ։ Հետևը։ Կարող եք նույն պատասխանը ունենալ իմիջիայլոց ու կարող եք Ես կասեմ ինչի եմ տես կարծում։ Ես զուտ ինտուիցիային եմ վստահելու իմ։ Տեսնենք։ Ինտուիցիաներին ես վստահել։ Եվ այսպես ունենք բառեր։ Այո, ունենք բառը։ Ցույց տվեք։ Կոպիտ եւ լամպ։ Գիտեք ինչ եղավ հենց նոր։ Ինչ։ Հաշիվը բացվեց, ժողովուրդ, հաշիվը բացվեց, մենք ունենք ճիշտ պատասխան եւ ճիշտ պատասխանն է կոպիտ։ Կոպիտ։ Հաշիվը 1-0 է, շատ լավ է եւ ինչ կորած չէ։ Հա, եւ սենց գնում ենք շատ արագ երկրորդ բառին ենք մոտենում, իսկ երկրորդ բառը Գորիսի բարբառն է։ Ահա։ Իսկ բառն է ճլկ։ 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 Ճլկը։ Ճլկը։ Սենց ասեմ ավելին, ը տառնեկա, Հա, ճ, ը, լ, կ։ Ճլկ։ Ա, գ, լ, ճ, կ-ի նման բան է, էլի մոտավորապես, ճլկ։ Ճլկը կարող է լինել բկլիկ, ճարպիկ, ճանճ եւ կրակ։ Օ։ Ճանճ։ Դե ասա։ Կրակ։ Ճանճ, կրակ։ Մի վայրկյան։ Մի հատ։ Ճլկ։ Բկլիկ։ Դրա, ինձ թվում է ինքը կարա նույնիսկ վերծանվի։ Ա, ոնց։ Ա, գ, լ, ճ, կ։ Տեն բացենք իրան։ Ճլկ։ Չէ, այս չորս բառից Ճկլիկ երեխա է։ Ճլկ, չէ։ Բկլիկն է։ Չէ։ Բա, որն էր։ Ճարպիկ։ Ճարպիկը, հա, կարա լինի։ Ճլկ։ Ճլկ։ Ճանճն էլ է լավ, Ճլկլակը։ Ուզում եմ տենամ ոնց կհնչի, էլի, ասեմ, ճլկ, յաման ճլկլակը տա։ Մի հատ ճլկը վառենք տակ, չէ, չեմ կարծում ճլկը վառենք տակ հանանք։ Վառվածի տակը, հա, ճլկը։ Ճանճը, այս ճլկն է, Էնա, ամառն եկավ, չէ։ ճլկերը հավաքել իր գլուխ։ Սենց է բան կլինի։ Բկլիկ, չեմ Լարա, որ ինչ ես կար, չէ։ Ես Ինչ։ Ասեմ, հա։ Հա, դու գրի։ Մտածում եմ, որ Մի մտածի։ Այս խաղի մեջ պետք չէ մտածել։ Գրենք։ Գրեք։ Եթե ունեք տարբերակներ, գրեք։ Այս դինամիկան պահեք, շատ լավն է։ Ահա։ Եվ ձեր բառերը։ Ընդհանրապես չի հանդիպել այս բառը, ճիշտն ասած։ Այ շատ լավ է։ Խնդրեմ։ Ճարպիկ Հա, ես էլ եմ կարծում, որ ճարպիկն է։ Եթե դուք երկուստ էլ ճիշտ եղաք, երկուստ էլ մի միավոր կտանեք, եթե չէ, չէ։ Իսկ դուք երկուստ էլ ճիշտ չեք, որովհետև բառը բկլիկն էր։ Քեզ փորձ։ Բկլիկն էր։ Բայց ոչ, որովհետև մենք արդեն բացված հաշիվ ունենք, այդ շատ լավ է։ Ճլկ։ Այսօրվա խաղը ես ոնց նայում եմ հեշտ է, ժողովուրդ, որովհետև հա, եկանք լոռի բարբար։ Ահա, ժպիտը եկավ, տես լոռի բարբար։ Գնացինք։ Բառն է կոծոլ։ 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 Ես հասկանում եմ Արտուրը գիտեր։ Կոծոլը կարող է լինել։ Չէ, չգիտեմ։ Կարիճ։ Ահա։ Կարապ։ Կասկածամիտ եւ փոքր։ Так, ուրեմն հա պատկերացնենք էլի, բան հոկտեմբերյան Կոծոլի ծառայելը գիտի, կոծոլը լիքն էր, կարիճը չէ։ Կոծոլը կարապը։ Կարապը։ Կարապների պարը։ Կոծոլի վերջին երգը, կարապի երգ, կոծոլի երգը։ Կենդանիներին բացառում եմ մի տեսակ։ Այ, այդ մեկը Ես տատանվում եմ այս երկուսի Դու տենց տատանվի, դու տենց տատանվի, բայց հաշիվը 1-0, հիշ։ Դա կասկածամիտ։ Եվ փոքր է։ Կոծոլ։ Կոծոլի մեկն է, արա, ինչ ասում ես, կասկածում։ Կասկածամիտն, հա։ Հա։ Կոծոլ։ Так։ Եվ Եվ գրեցի։ Գրե, գրե, գրե խաղանք։ Է։ Մի ջղայնացի։ Ես էլ եմ կասկածամիտը մտածում, բայց Գրի, գրի։ Ճիշտ կլինի, կտանես միավորը, չի լինի, չես տանի։ Շինարարության մեջ մի մետր, էսյան մի մետր, էնյա։ Ահա։ Ես տատան, եկեք հիշենք, որ եթե հանկարծ փոքրը լինի, Եկեք հիշենք, որ դու միշտ տատանվում ես։ Ես գրել եմ։ Գրել ես։ Ես էլ։ Խնդրեմ, կասկածամիտ եւ փոքր։ Ահ։ Ես լավ եմ հուշում, էլի։ Կոծոլ։ Փոքր։ Ես անկեղծ ասած Հենց սկզբից գիտես, Հա, ոչ թե կոծոլ տարբերակ գիտեի, այլ մի կոծի դեսնարի, տենց են ասում։ Ես էլ որ կարդացի։ Բայց հիշում եք, չէ՞ որ ասում էի փոքր, մտածում եմ, որ փոքրն է։ Մի կոծի։ Դու հիշում ես, որ նաև ասում էի, որ տենց իմ ինտուիցիային եմ վստահում, այդպես չվստահեցիր։ Բայց լավ է, ես սիրում եմ լարված խաղ, որովհետև հաշիվը լարված է, մեկ հավասար, եւ գանք չորրորդ բառին էս։ Ահա։ Էլի լոռի բարբառ։ Սիրում եմ, քոնը սիրում եմ, էլի, ազիզ։ Գորիսի բարբառով ճլկը հիշում եք, չէ՞։ Հիմա ուշադրություն, ճնկլ։ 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 Ճն։ Այսօր ճ տառի վրա ենք։ Ճնկլ։ Ճնկլ, մեծատառ ճ, փոքրատառ ճ, ճնկլ։ Ճնկլ կարող է լինել դուռ, Ահա։ դույլ, դարպաս, դահլիճ։ Դահլիճ։ Դա, դա Գորկյան։ Մի հատ այդ ճնկլը փակի սկվազնյակ է։ Դա Կարա լինի։ Ճնկլը փակի։ Երկու ճնկլը փակի։ Մի ճնկլ ջուր։ Մի ճնկլ ջուր, ճնկլ ջուր։ Դարպաս։ Դարպասները, ասենց ճնկլները, ասենց ճռռալով բաց։ Ընդհանրապես չի հանդիպի, անկեղծ ասած։ Գիտես ինչի, նայ, ես ասեմ, մի քիչ հուշեմ։ Օրինակ իմ մոտ էլ այստեղ այս խաղի ընթացքում եղել են Շիրակի բարբառ կամ Գյումրիի բարբառ, ընդհանրապես ինձ չի հանդիպել, բայց կարող է այդ բառը 100-ից 200 տարեկան լինի, ու մենք մեր մոտ չի օգտագործվել։ Հա, այդ հաշվի առեք, ինքը կարող է շատ հին է։ Մալիրովը նի ճնկլ։ Ճնկլը լեփ լեցուն լցված էր դահլիճը, չէ՞։ Ճնկլը։ Ճնկլը, դահլիճը շատ։ Բայց ճնկլը սենց բառ է, ինչ որ չի կարող դահլիճը։ Ճնկլ մնկլ է, անեկդոտը հիշում եք, չէ՞, որովհետև Ճնկլով դու։ Բառեր կան ձեներից են առաջացել, դժվար սենց ճնկլը ինչ որ սենց եմ պատկերացնում։ Ճնկլ։ Լավ, ես ոնց որ Արտուրը ունի բառ։ Ես ունեմ բառ, հա։ Լարա։ Ես հուսահատված եմ։ Չէ, չէ, պետք չի, սա դեռ առաջին փուլն է։ Լավ։ Լավ։ Ճնկլները ճռռալով բացեցինք, հա։ Մենք ես ինչ գրեցի։ Պնգլ էիր գրում։ Ես չգիտեմ, սիրելի լոռեցիներ, չնայած վստահ եմ լոռեցիների շատերը չգիտեն այս բառը, Ինձ էլ է տեսնում, եթե դու չգիտես, ուրեմն հա, ուրեմն ինքը հին է։ Ուրեմն հին է, հա։ Դուռ։ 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 Ճիշտ պատասխանն է դույլ։ Դույլ։ Այո, երկու ճնգլ ջուր է պետք մեզի։ կամ մի ճնգլ կաթ։ Հինգերորդ բառը գանձակի բարբառ։ Բառն է լաշկ։ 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 Կը, չէ, լավ լաշկ։ Կազինոյի անունը էլի հետ կդնենք։ Լաշկ, կազինո լաշկ։ Luxury բառը։ Լաշկ։ Լաշկ։ Լաշկը կարող է լինել մաշկ։ Ահա։ Հասակ։ Իմ լաշկը։ Լաշկը Իմ լաշկը։ սպորտ ունի։ Պարկ։ Պարկ։ Եվ լուսավոր։ Շատ լավ։ Շատ լավն է։ Այ, լաշկ։ Պարկ։ Ես մտածում եմ։ Լաշկ։ Մաշկ։ Լաշկս դուս ա տվել։ Չէ։ Լաշկս դուս ա տվալ։ Սենց ա հնչելու, եթե գանձակի բարբառով ա։ Հա, տենց հա։ Պարկին եմ մոտեցնում Գրի իրեն։ պարկ, գրի երկու Հասակ, պարկ պրծի, հասակ, էլի, հասակ, երկու րոպե։ լաշկ բան, Չեմ, ալյուր։ երկար, վայ, հեստեղ։ Լաշկ, պարկ։ Դե երկար լաշկ, չմտածեմ։ լուսավոր։ Լաշկ։ Արթուրը մտածում։ Տրամաբանորեն հնարավոր չի գտնել, ես տենց եմ։ Ես գիտեի արդեն կա։ Տրամաբանորեն Ես հասկացա, որ չհասկացա։ Լուսավոր լաշկ։ Լարանունի, լարանունի տարբերակ։ Իսկ մեր հանդիսատեսում կան քնած մարդիկ։ Հա, երկրորդ բառը ինչ էր։ Երկրորդ բառը հասակ։ Հասակ։ Լաշկը սպորտ ունի։ Լաշկը։ Յաման։ Լաշկով տղա յա։ Հա։ Լաշկով, ջանով, ոյով։ Գնում եմ լաշկի խնամքի։ Հա, բայց հա, ես գրեցի։ Գրեցինք, Ես գնացինք։ մաշկ եմ գրել։ Պարկ եւ մաշկ։ Արդ, դու ճիշտ ուղղության վրա էր գնում։ Ես էլ մի քիչ հուշեցի երգով։ Լաշկ նշանակում է հասակ։ Լաշկը։ Լաշակը տարիների 80-ի։ Առաջին փուլի 6-րդ վերջին բառն է Արցախի բարբառ, բառն է, արա սիրում եմ ես սենց բառեր։ Շուշուլ։ Շուշուլ։ Շուշուլ, շուշուլը տուտեմ նա, էլի, լրիվ վրա էդտի է։ Շուշուլ։ Շուշուլ։ Շուշուլը կարող է լինել շուտ։ Իմ սիրած բառերն այդ։ Ուլով որ վերջանում է, ապա պետք է դնես տ ու ասես ուտեմ։ Էլ չի լինի, հիմա։ Շուտ։ Շուտ, սալոր, Սալոր, կայտառ եւ սուր։ կայտառ։ Այդ դանակը շատ շուշուլ է։ Եվ Ձեռներդ, մատերդ կտեր։ Սուր։ Ահա։ Շուշուլ հումոր ունիս։ Շուշուլ։ Շուշուլ։ Սալորը, այսինքն գնանք շուշուլը թափ տանք։ Հա, տանք։ Ուրեմն, ուրեմն նայ, խանութից վերս, խանութից վերցնում ես։ Սալորից առնել են թափ։ Խանութից վերցնում ես տաց խնձոր, մեկ է շուշուլ։ Շուշուլ, հա։ Շուշուլ երեխա։ Հա։ Շուշուլ փոխ է։ Թեթու շուշուլ։ Ուրեմն շուշուլ, շուշուլ երեխա։ Շուշուլ արի։ Շուշուլ երեխա։ Այդ ո՞րն էր։ Կայտառը, հա։ Իսկ շուտը, հələ շուշուլ արիստե։ Կարա լինի, չէ՞, տենց։ Շուշուլ եք միստի։ Շուշուլ։ Բայց ամենալավ տարբերակը իմ տարբերակն էր, ափսոս չկա։ Առաջինը շուտն էր, չէ՞։ Շուտ, կայտառ, սուր, Եվ սալոր։ Սուր սալոր։ Սուր սալոր։ Սուր շուշուլ։ Թթու շուշուլ։ Են կանաչ որ ելնում է։ Հա, թթու։ Վայ Աստված։ Վայ, էս ինչ շուշուլ հարց է։ Հա, ուրեմն վիճակ ա լրիվ։ Շուշուլը, շուշուլ։ Ես գրեցի։ Դու գրի, դու գրի, ես կշուշուլեմ։ Եվ դար խաղա մեր հետ։ Ուրեմն, Ես վարտում ենք, հա։ Ուրեմն գնացինք։ Շուտ։ Հոп, շուտ եւ սուր։ Ուրեմն ասեմ կա ճիշտ պատասխան։ 1-1-ի մոտ եւ դա Լարան է։ Այո, ճիշտ պատասխանը սուրն է։ Ես լռում էի, բայց Ես հենց սկզբից ասեցի, այդ դանակը շուշուլ է, մատները կկտրես։ 2-1 հաշվով գնում ենք երկրորդ փուլ, դա շատ լավ է։ Երկրորդ փուլում մասնակիցներին տրվում է նախադասություն, որտեղ բաց է թողնված բարբառային բառը։ Նրանք հնարավոր 4 տարբերակներից պետք է ընտրեն հավանական ճիշտ տարբերակը։ Այս փուլում ճիշտ պատասխանի համար մասնակիցները ստանում են 2 միավոր։ Եվ այսպես առաջին նախադասությունը Գանձակի բարբառն է։ Իսկ նախադասությունը թելադրեմ։ Պապիկս պատմում է, Ախ, արդեն հետաքրքիր է։ Որ իրեն ժամանակ պատմում Բաց ենք թողնում բառը։ Եսիմինչը սովորական սնունդ էր։ Սովորական։ Իսկ հիմա մենք այն հաշվում ենք հատիկներով։ Ահա։ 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 Դա։ Դա։ Եվ այսպես, գանձակի բարբառով թաքնված բառը կարող է լինել։ Էլի ճեյով, հա։ Գնաց։ Ճնգլիկ։ Ահա։ Պապիկս պատմում է, որ իրեն ժամանակ, ասենք, ճնգլիկը սովորական սնունդ էր։ Մամոխ, Ահա։ մամոխ։ Խիզիլալա։ Խիզիլալա։ Հա, խիզիլալա մահարի։ Խիզիլալա և մժղլուկ։ Так, ճնգլիկ։ Մամոխ։ Խիզի։ Խիզիլալա և մժղլուկ։ Մժ Ղլուկ։ Խիզիլալա։ Մժղլուկ։ Ուրեմն, ճնգլիկ մամոխ, օ, չէ, մամոխ։ Մամոխ։ Մամուխն է, էլի։ Այսինքն ինչ որ ուտելիքի մասին է Մամուխն է, խոսքը, հա։ որ Իսկ այս բոլորը ուտելիքներ են, թե Խիզիլալա, չկա, ասեմ։ Մժղլուկ։ Մժղլուկ։ Նախադասության մեջ եկեք հասկանանք, Մտնենք այդ մի հատ ինչ-որ պապիկի։ բանը, այդ ինչ որ կա, ուտելիք էր ու այն ժամանակ սովորական սնունդ ա եղել, իսկ հիմա հաշվում են հատիկներով։ Հատիկներով։ Ահա, պապիկս պատմում էր, որ իրենց Ինչ որ ժամանակ հատիկներով է։ Պապիկը ոնց Ինչ հետաքրքիր հուշումներ ունի այս նախադասությունը։ Պապիկը այդ ինչեր է արել։ Մժղլուկ։ Այ բալա, մեր ժամանակ, եթե խիզիլալը սովորական, չէ, խիզիլալան հատիկներով էինք հաշվում, սնունդ էր։ սովորական սնունդ էր, իսկ հիմա Հիմա հաշվում մենք այն հաշվում ենք հատիկներով։ Բա, Մյուս տարբերակը, ճնգլիկը։ Ես այս ճեյով մեր բառերից ժամանակ հոգնեցի։ ճնգլիկը հատիկներով էինք դա։ Մամուխ։ Մամուխը Մժղլուկն էլ է։ Մամուխը ասեմ ինչ է։ Ասա։ Հələ ասա տենամ ճիշտ է։ Ծյորին է։ Իսկ Այն որ էդ ինչ։ ծյորի եք ասում, այն բանը Համոզել է, շլորի էլի։ պես բան է, մամուխ։ Շուշուլն է, էլի։ Շուշուլ, շուշուլ, հա։ Ինչ կա դրա մեջ։ Շուշուլ։ Եվ Այն որ ասում են ծյորի կամպոտ, Հա, չգիտեմ, ծյորի։ չխի են ծյորի ասում, բայց մամուխ է, էլի։ Ծյորի։ Հա։ Ծյորի։ Այն ժամանակ մժղլուկը սովորական սնունդ էր, իսկ հիմա Մժղլուկ։ հաշվում ենք հատիկներով։ Խիզիլալա։ Հատիկներով երգեմ ասում։ Խնջլիկ։ Խնջլիկ, Մնջլիկ, ճնջլիկ, ճնջլիկ, ճնգլիկ, ճնգլիկ, մնգլիկ։ Յարո ջան։ Так, ճնգլիկ, ճնգլիկ։ Աստան մուզիկային է, Մժղլուկ, խիզիլալա։ Դերավ։ Ահա, լարանունի տարբերակ։ Լավ է։ Արտուր, քեզ տեսնեմ։ Լավ, սպաս։ Սպաս չասես։ Будь что будет։ Արտուր կար էլա։ Ուրեմն մեր ժամանակ այս մտածելու եմ։ Զանգ պապիկին։ Մժղլուկ։ Որ էս ինչ են կերե հատիկով, որ հիմա կերե հատիկով, որ հիմա մենք իրանք բանով են կերել, հասկացա։ Այդ տեսանը սաղ պատկերացրեց Ա, էլի։ կադրով, ասենց բան։ Լավ, ինչ որ անկապ տրամաբանությամբ եմ ուզում։ Արջան, մի բան գրի խաղա։ Գրել եմ։ Գրի ղարը կապ։ Ջնջեցի մնացածը, թողեցի Մժղլուկ, մժղլուկը։ մժղլուկ եւ մժղլուկ։ Օ։ Ա, ուրեմն մամոխ նշանակում է դու շատ ճիշտ ես վայրի սալոր։ Ահա։ Ճնգլիկ նշանակում է կարճլիկ։ Լավ պրծանք։ Մժղլուկ նշանակում է կարճ քուն։ Ննջելն է։ Այո։ Իսկ խիզիլալա նշանակում է ձկնկիկ։ Այն ժամանակ սովորական սնունդ էր, բայց հիմա տենց հատիկները հաշվում են։ Так что կրեց պապին, պապին կրեց եւ եկեք գնանք այս փուլի երկրորդ նախադասությանը։ Ի ուրախություն մեզ նախադասությունը շատ կարճ է եւ գաղտնաբառը հենց առաջին բառն է։ Ես իմ ինչը ծառից հեռու չի ընկնում։ Ось ինչ դժվար։ Սենց էլ անորոշ վիճակ կլինի։ Գնացինք, Արարատյան ծառից հեռու բարբառը։ չենք։ Ահա։ Արարատյան բարբառը եւ գաղտնաբառն է։ Լոլոկ, Ահա։ լոլոկը ծառից հեռու չի։ Ահա։ Խածուկ, Խածուկ։ այո։ Կազիկ Յա։ եւ Գիտի, էլի մսում։ եւ ճլլուկ։ Երկու Էլի։ լեզու։ Ա, Էլի ճեյով։ ճլլուկը, ճլլուկը շատ ծանոթ բառ է։ Ինչ որ միտեղ Այսօր հանդիպել ճեյ ենք ես ու դասն է։ ճլլուկը։ Դե պարզ է, սա Ճլլուկը Ուրեմն, ծառից հեռու չի ընկնում։ Խածուկ, խածուկ, չէ։ Խածուկ։ Խածուկը ծառից հեռու Խածուկը ծառից հեռու չի ընկնում։ Կազիկը ծառից հեռու չի ընկնում։ Կազիկ, կազիկ, գազիկը չի, կազիկ։ Պազիկն է չի։ Պազիկն է չի։ Պազիկն է չի, ասեմ։ Լոլոկ։ Կազիկ։ Լոլոկ։ Պտուղ։ Լոլոկ։ Ախ, ընդհանրապես ոչ մի համեմատություն չկա։ Ախ, այս ճլուկը։ Ուրեմն ճլուկի կորիզովը կա, առանց ուզում եմ տենամ կարա տես բանը։ Այ։ Թթու ճլուկ, Թթու ճլուկ։ Ինչ որ շատ Հուշում չունենք։ Հուշում չէ, հուշում չեմ կարծում որ։ Ես գիտեմ պատասխան։ Գրի, գրի մեռնեմ ջան։ Մութոմ գիտեմ, էլի։ Մժղլուկ այն Մժղլուկը չէ, սա ջնջում ենք։ Լավ։ Ես չգիտեմ պատասխանը, բայց Գրի չգիտեմ։ Չգիտեմ ինչը ծառից հեռու չի ընկնում։ Լարան ունի բառը։ Արտուրը նույնպես։ Լոլոկ։ Լոլոկ եւ լոլոկ։ Անկասկած լոլոկն է։ Ուրեմն երկրորդ փուլում ճիշտ պատասխանը 2 միավոր է, իսկ մեր մոտ հիմա հաշիվը 2-1։ 2-1 է։ Ահա։ Եվ այսպես գնանք բառերից։ Ճլուկ նշանակում է աղմուկ։ Կազիկ նշանակում է կաթսա։ Խածուկ նշանակում է կծած, իսկ լոլոկ նշանակում է պտուղ։ 2 միավոր։ Որովհետև այո, այո, ես որովհետև պապիկս ասում էր Լոլոկը։ Հա, լոլոկը հասնի։ Ու քո համար էր ասում։ Ասում դու իրոք Լոլոկը։ Հա, այս մեկը գիտեի, Ապրեք, շատ լավն էր, 4-3։ 4-3 հաշվով գնում ենք երրորդ փուլ։ Երրորդ փուլում մասնակիցները մրցակցի համար ընթերցում են իրենց կողմից նախօրոք գրված նախադասություն, դարձվածք կամ աֆորիզմ, որն ամբողջությամբ կազմված է որևէ բարբառով։ Մրցակիցը պետք է հասկանա նախադասության մոտավոր իմաստը եւ հնարավորինս հասկանալի կերպով բացատրի ասելիքը։ Այս փուլում ճիշտ պատասխանի դեպքում մասնակիցները ստանում են 4 միավոր։ Դու թելադրի մեզ, մենք գրենք։ Նախ ասա ծագումնաբանությունը նախադասության։ Նախադասության ծագումնաբան ինչի մասին է։ Չէ, որտեղից է, որ բարբառն է։ Դե Տավուշի բարբառով։ Տավուշ։ Տավուշի բարբառով։ Խնդրում եմ թելադրես, մենք գրենք, որ կարողանանք աշխատել։ Ուրեմն ես էլ մի վայրկյան կփորձեմ մի փոքր այսպես հասկանալի բառ մտցնել այդ նախադասության մեջ, հեշտացնեմ, թե չէ լարա։ Լավ։ Արի։ Արի, շատ լավ արդեն։ Էդի շատ լավ։ Նրանից հետո սկսում է դաժանությունը։ Եվ Պյաշը։ Պյաշը։ Այո։ Պյաշը։ Պյաշը։ Քանի միավոր է այս։ 4։ Այս մեկը 4 միավոր է։ Գրի, ուշադիր գրի։ Պրճոկիլով։ Պրճոկիլով, էդ էլ է լավ։ Պյաշը չգիտեմ։ Դու գիտես։ Հեշտ բառ եմ ասում, որ Ահա, պրճոկելով երկուսս էլ գիտենք, շատ լավ է։ Արի պյաշը պրճոկելով։ Դիերենք։ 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 Օ, դիերենք, դու ինչ որ բան քեզ ասեց, չէ՞։ Դիերենք, նայ։ Արի պյաշը պրճոկելով։ Սղլղան։ Սղլղան։ Գնալով բարդանում է։ Ինչ ես անում։ Սղլղան։ Սղլղան, հեշտացնում եմ էլի, նայ ինչ եմ ասել, արի պյաշը պրճոկելով դիերենք սղլղան։ Դիերենք, ստորակետ։ Ստորակետ։ Օգնում եմ։ Ոչինչ չարեց։ Սղլղանով։ Սղլղանով։ Ով, ով։ Ով, ահա։ Դվերենք։ Դվերենք։ Վերջ։ Ես ունեմ երկու հարց։ Ես էլ երկու հարց։ Դու սկսի։ Արդյոք գոյություն ունեն այս բառերը։ Եվ արդյոք դու գիտես սա ինչ է նշանակում։ Միանշանակ։ Ես կպատասխանեմ իրա փոխարեն։ Միանշանակ, բոլոր բառերի պատասխանը։ Ես ուրիշ հարց ունեմ, Արդ։ Իսկ սա ուղղակի նախադասություն է, թե ասացվածք է, սա հայտնի նախադասություն է։ Սա գործողության մասին է։ Հա, հա։ Արում, նա ինչ ասում, սղլղանք, ինձ թվում է սղալն է, սահելն է։ Սղլղանով։ Արի պյաշը, չգիտեմ ինչը։ Այնքան եմ հեշտացել։ Կարող է դիերենքը քաղելու հետ ինչ որ կապ ունենա։ Պրճոկելն է քաղելը, պոկել երևի, սղալով դվերենք։ Սղալով կարելի է բարձրանալ։ Ինձ թվում է։ Այնքան եմ պարզեցրել։ Հա որ։ Արի պյաշը պրճոկել, բայց լավ եմ կարդում։ Արի պյաշը պրճոկելով, ոնց եմ Ամբողջ գաղտնիքը պյաշի մեջ է։ Պրճոկելով դիերենք, սղլղանով դվերենք։ Արի պյաշը պրճոկելով դիերենք, սղլղանով դվերենք։ Այսպես գործողություն է։ Տավուշն է, այս տավուշն է, ծապ տավուշի։ Պյաշը պրճոկելով դիերենք։ Հա։ Այ։ Ինձ թվում է գաղտնիքը էս պյաշի մեջ է, որ Պյաշը հասկանանք։ բանն է, մեր Պավելն է, իրան պաշ ենք ասում։ Փափկացնում ենք։ Արի պյաշը պրճոկիլով։ Հուշում եմ։ Լանջը։ Արի պյաշը պրճոկիլով դիերենք։ Արի լանջը։ Սղլուղանենք դվերենք։ Պրճոկիլը բան, մագլցելն է։ Մագլցել, Ահա, ահա։ մագլցելն է։ Պյաշ։ Բարձրանանք, դիերենք։ Այո, սղլղալով Լանջը մագլցելով բարձրանանք։ Դոշը, բաշը։ Սղլղալով դվերենք։ Ա, հելնենք իջնենք։ Ինչ որ մի Հա, տեղ է հելնենք, հեշտ հետո իջնենք։ հետո սահելով իջնենք։ Ու, ու, բայց ուր հելնենք, ուր հելնենք։ Դե լանջը, արի լանջը, Լանջը։ պրճոկելով, Մագլցելով բարձրանանք։ մագլցելով բարձրանանք, սահելով սղալով իջնենք։ Իջնենք։ Ճիշտ է։ Ուֆ, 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 Չորս Մի միավոր։ ստադիոն մարդ նստած։ Մի հատ կրկնեմ, էլի, արի պյաշը պրճոկելով։ Պյաշը պրճոկելով։ Դիեր ենք, սղլղալով Սղլղալով դվեր ենք։ Լավն է։ 7 2 հաշիվ։ 3։ 3։ 3։ 7 2։ Այսինքն, եթե հիմա դու գուշակես Լառան, Լառայի նախադասությունը 7 հավասար է լինելու ու ձեզ կկանչենք նոր տարվան։ Ֆինալ խաղալու։ Միշտ տարբերակ չկա, հավասար հաշվով ենք վերջացնել։ Որ բարբառով ենք խաղում։ Արցախի։ Օ, կա չէ շանսեր։ Ունենք շանսեր։ Շատ լավ է։ 7 հավասար է վերջանում։ Ուրեմն, շատ հեշտ է։ Իմը սրա դեմ ոչինչ է։ Լավ։ Ուրեմն, Հիրվանեն հարցնը, Հիրվանեն։ Չեմ կարող Չէ, կարող կրկնել։ լսեմ։ Հիրվանեն հարցնը, միշտ Հիրվանեն հետեղ աշանգայնում։ Հարևանի հարսը։ Լուրջ ես ասում։ Լուրջ ես ասում։ Մի րոպե, մի րոպե։ Մի րոպե, սենց մի քիչ բան։ Հարևանի հարսը։ Հարևանի Շատ հարսը։ հեշտ ասա։ Ես չգիտեմ։ Մի շարունակությունը։ Ասում շարունակությունը։ Միշտ Я требую продолжения. Միշտ Հիրվանեն հետեղ աշանգայնում։ Հարևանի հարսը Հիրվանեն հետ է, հարևանի համար Հիրվանեն սիրուն հետեղ ա լինում։ աշանգայնում։ Հարևանի համար սիրուն ա լինում։ Լուրջ ես Հարցնը ասում։ հարսն ա։ Ուրեմն գաղտնիք Հարսնը ասեմ։ Հիրվանեն։ Ասա, գիտեի։ Ես, չէ, չէ, ոչ թե գիտեի։ Արցախում է ծառայել։ Արցախի բարբառով հեքիաթներ կան այս հաստության։ Բոլորը ես եմ կարդացել, աուդիոգիրք ենք սարքել։ Ովքեր որ հա, Բրավո։ այդպես, Բրավո։ Որտեղ բարբառը պիտի պահպանվի։ Ես էլ լավ հաղորդում եմ Ապրեք, շատ լավ։ Ապրեք, շնորհակալ եմ լավ խաղի համար։ Ճիշտ է, չունեցանք հաղթող, էդ էլ է հետաքրքիր Լավն է։ իմիջիայլոց։ Եղել ա Չունեցանք- դեպքեր, բայց, Հա, հա։ ու մենք բոլորին ասել ենք նոր տարվան կգաք, ես չգիտեմ այս տարի ինչ ա լինելու մեր մոտ։ Շատ սիրուն խաղ ունեցանք այսօր, 7 հավասար հաշվով ավարտվեց խաղը, բայց միևնույն է մեր գործընկերոջ կողմից Մաչանենց տունը երկու անձի համար հրավիրում է հենց Մաչանենց տուն, կարող եք գնալ, լավ ժամանակ անցկացնել, կավագործության դասընթացներին մասնակցել, գինիների համտեսում, մի խոսքով լավ էքսկուրսիա եւ լավ օր եմ մաղթում ձեզ։ Ես քո թույլտվությամբ տամ Լառային այս ծրարը։ Դա չի քննարկվում։ Լավ, ես կարամ քեզ մի փոքր հուշում անեմ։ Կարող ես Արթուրի հետ գնալ։ Մեկ ա երկու հոգու համար։ Ապրեք շատ։ Շնորհակալություն։ Շատ լավ խաղի համար կհանդիպենք ինչ իմանամ ես իմ երբ։